Գորիս մունիցիպալիտետի սոփել խելթուբանշի գաուրկովը վիտարեպաշի գարդացուլիլի թորնիկ է Մերեբաշուլիս մշոբլեպի, ախլոբլեպի դա թանասոփլելեպի խոլ սապրոտեստո ակցիաս գամարթավեն։ Մշոբլեպի Մերեբաշուլիս գարդացուալիպի սակմեզը որմուցտա ատիցլիս մամակացի դա ակավամաս պրալատ տրանսպորտիս մոծրավովիս ուսապտխոյովիս ծեսեպիս դարգոյվ այդեպա, շիտական սակմետա սամինիստրոս ինպորմացիտ պրալդեպուլի վեր ուզրուն ուղ ոսատրանսպորտոմ ուզրավովիս ուսապտխոյովիս ձեսիս դացոդա, ատասխայաս ոտխմուծտաց խրամեծլս դաբադեպուլ պերս թորնիկ է Մերեբաշուլ շեջախամ։ Դաշավեպուլի սաղատում կոպոշի միղան ամ� Երեսին աչեղիտ անետ տա ոլա պրսուակ է տեպտի միլգուլիտինորով մեկ սակ մեկնեմ գամու է ձեպինյատ։ Մագրամ ամատ վերվեմ է խետավ ամտավրուբասրու ամցան սուրուլի կոնդետրու գամու է ձիվում։ Ոլա պրս գավակ է տեպչուն Հառապես երգալ չրդեպիտ խելապես զամսուլերը բիվարդ, անու դաղխոցոն, անոստի մարդլը գավոգ գավիտանութ, սխով արյանտի արվող չին։ Չու են իվերսի արի սրուման խսակ միակ հակալբեպուլ դա արի չխուբի մողթտարի Արավիտ հարի մականա պավուշտ է մի կարեպուլի առալիս, երդի պրոսենտի առաջիտ, ասի պրոսենտի առաջիտ, միլիարդի պրոսենտի առաջիտ, մականա սարդ մի կարեպուլի առալիս, ես արեշտ խովիլի, մագատի մոգոնիլի, երդ պրեմիր շեղխութի կայի կնեպա գամոծի էպա, ոլապրիկ արգատի կնեպա նուգեշի են որապերի դա պիկրոմ դենի մասուր սակմ է գայեց էլ ատարաչի էլ էլ խանիրով, չույն վիտոմ դա ամաս գադավիտավող խոյվ էպ դիտրով, վիտոմ առապերի արեկ Թարուբաշի, ինչի խուտեն, իմ դրոսա, որի ատոս տրամիտարչի, շինահասակամետ ամենիտրի, պրեմիերի, պրոքորորի, դա եխլաց մինց արիան, այգանի արիան սուխոլանի, էրտի գունդիա, էրտի չամուխ ալև է բուլի գունդիա, կախարի է դ